գույքը վերադարձվել է Հայաստանի Հանրապետությանը, պիտի ընդգծեմ, որ սա այն է, ինչի մասին է նոր պարոն Սանուսյան ձեզ ասում էի. Մենք այս թեմային, այսօր էլ եմ այս թեմայով խոսակցություն ունեցել աշխատակազմի ղեկավարի հետ. Մենք շարունակաբար Հայաստանում էլեկտրական էներգիայի որակի հարցը բարձրացնում ենք ու տենց էլ հետևողական չենք լինում. Ասենք ինչքան պետք է ես հանձնարարական տամ, հո չի կարելի 10 տարի անընդհատ նույն բանի մասին հանձնարարական տալ. Անվորակ է մեր երկում էլեկտրական հոսանքը. Այս շենքում էլ, այս շենք, ես առավոտ աշխատակազմի ղեկավարին եմ ասել, աշխատասենյակներում լույսերը թարթում են անընդհատ, ու ոչ մի անակնկալ չկա, որ հոսանքը գնում է։